Հարցս վերաբերում է Քաջարանի բնզամոլիբդենային կոմբինատին։ Որպես ամենախոշոր հանքարդյունաբերող, իմ և հանրության մեջ բավականին լուրջ կասկածներ կան, որ այդ հիմնարկը աշխատում է ոչ այնպես, ինչպես որ սահմանված է օրենքով, և հանրությունը լուրջ կասկածներ ունի, որ մեր ազգային հարստությունը, բղինձը և մոլիբդենը արտահանվելու ընթացքում, արդյունաբերելու ընթացքում զգալի մասը փոշիացվում է, մսխվում է կամ յուրացվում է։ Արդյոք չեք կարծում, պարոն վարչապետ, որ նախքան մեր տնտեսական զարգացման հեռանկարներին անդրադառնալը, նախ պետք է հասկանանք, թե ինչ է կատարվում այս հիմնարկում և նմանատիպ հիմնարկում, արդյոք երբ է օբյեկտիվորեն աուդիտ արվելու այս հիմնարկները, որպեսզի դետալ առ դետալ հնարավորություն ունենանք ներկայացնել հանրությանը, այս կասկածները փարատվեն, որից հետո հասկանանք, թե զարգացումները ինչ ուղղությամբ ենք տանում։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, պիտի, քանի որ հարցը բարձրացրեցիք, ես անկեղծ պիտի ասեմ, որ Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատի միջազգային գործընկերների, այսինքն այդ գործում ներգրավված միջազգային գործող անձանց կողմից մենք վերջին շրջանում ստացել ենք որոշակի ահազանգեր, որ այնտեղ կան խնդիրներ և նույնիսկ կարող եմ արձանագրել, որ ուղիղ առնչություն ունեցող մարդիկ այդ գործի հետ մեզ ահազանգում են, որ կարող են լինել չարաշահումներ, մեքենայություններ, այդ թվում կապիտալը Հայաստանից դուրս հանելու իմաստով։ Սա ահազանգ է, որը պետք է ստուգվի, և կարող եմ ասել, որ ինչքան ես տեղյակ եմ, պետական եկամուտների կոմիտեում հարուցված է քրեական գործ։ Իրականացվել են մի շարք հարցումներ, և այդ հարցումներին պատասխանները սպասում են մեր իրավապահները, բայց ես կուզենայի անդրադառնալ ձեր բարձրացրած հարցի քաղաքական կողմին։ Այո, Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը ազգային հարստություն է, բայց արդյոք այդ ազգային հարստությունը հարստացնում է ազգին, թե այդ ազգային հարստությունը հարստացնում է էլի կներեք արտահայտությանս որոշակի կոռումպացված շրջանակների։ Սա հարց է, որի պատասխանը այո ամենայն մանրամասնությամբ պետք է ստանալ, բայց պետք է ստանալ օրինականության, արդարության, տրամաբանության շրջանակներում։ Եթե այդքան խորացանք, հա, եկեք վերադառնանք 2000 ականներ և տեսնենք, թե ինչպես է սեփականաշնորվել Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը, ինչ գնով է սեփականաշնորվել, ում կողմից է սեփականաշնորվել, ում անուններն են շոշափվում այդ սեփականաշնորման համատեքստում, ովքեր են հետագայում դառել սեփականատեր, ովքեր են մի մասը այդ սեփականատերերի այսօր, ինչպես են դարձել սեփականատեր, ինչ բիզնես, թե քաղաքական հանգամանքների բերումով, և այդ հարցերին իհարկե և ինչ գործունեություն են ծավալում այսօր։ Դրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե հայ ժողովուրդը պիտի ստանա։